Ձեր ոսությունը լավ է։ Դուր չունենք, հասարուսան ամբողջ հարաբերությունը դիտեցինք, պետք է մտածենք վերևում, պետք է մտածենք։ Մոտավորապես մասկերացում ունենք, թե ջրի հարցը ինչքան կարևոր է։ Մոտավորապես 14 կիլոմետր ճանապարհ։ Ինչ տիպը նիկեսը դուք եք դնում, կեսը մենք։ Համաձայնենք, ուղղակի պետք է այդ բանը։ Ես հետևական զբաղվում եմ, եթե ես պայմանավորվեցի։ Պրոյեկտների հետ մենք էլ ծանոթանանք, որ չլինի այնտեղ ոչ մի խնդիր, ոչ մի խնդիր։ Մենք պրոյեկտները եկեք բանանք, եկեք մենք նախագիծը պատվիրենք, նախագիծը կեսը դուք դնեք, կեսը պայմանավորվեցի։ Շնորհակալություն, ճանապարհ գալիս, հաջողություն, հաջողություն։